Մարտի 24-ին Սևանի բիզնես կենտրոնում անցկացվեց կամավորական աշխատանքի մասին տեղեկատվական հանդիպում նախապես մասնակցության ցանկություն հայտնած երիտասարդ կամավորների համար։ Թեման նվիրված էր կամավորական աշխատանքներին եւ ընդհանուր կամավորության նշանակությանը։ Մասնակիցները հնարավորություն ունեցան իմանալ ավելին կամավորության դերի, դրա ազդեցության եւ շահերի մասին ինչպես անհատական, այնպես էլ հասարակական մակարդակներում։ Ծրագրի շրջանակներում քննարկվում է կամավորական հմտությունները, կամավորական օրենքը եւ օրենսգիրքը, թե ինչպես զբաղվել կամավորությամբ, որ չլինես շահագործված, այլ քո կամավորություն ունենա իրոք հիմունք, դու քո կամավորությամբ դու վստահ լինես, որ ինչ որ կոնկրետ գործողություն ես արել ու դա կունենա լավ հետևանք քո համայնքի համար։ Անցկացվեց քննարկում, փորձառու կամավորների հետ հանդիպում, ինչպես նաև հետաքրքիր վարժանքներ՝ ուղղված կամավորական նախագծերի իրականացման հմտությունների զարգացմանը։ Քննարկման հիմնական թեմաներն էին կամավորության երևույթը և նշանակությունը, կամավոր աշխատանքի օրենքը, կամավորական փորձի կիրառման հնարավորությունները։ Տեղեկատվական հանդիպումը իրականացվեց Strive ծրագրի շրջանակներում, որը համաֆինանսավորվում է Եվրոպական միության կողմից։ Այն իրականացնում է Նեֆ Բելգիան՝ համագործակցությամբ չորս գործընկեր կազմակերպությունների՝ Ագաթ, Պլեջան, Վիննետ Գորիս, Դիլիջանի երիտասարդների համագործակցության կենտրոն հասարակական կազմակերպությունների։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովհաննիսյան, Սևանի STV1 հեռուստաընկերություն, Գեղամահոր։